Երևանի եւ մարզերի տարբեր դպրոցների 25 աշակերտները իրենց ամառային արձակուրդից 5 օր նվիրել են Մարդու իրավունքների եւ առաջնորդության ամառային դպրոցին։ Այն կազմակերպել է Ժողովրդավարական, կրթություն, հայկական, կենտրոն-ՍԻՎԻՏԱՍ, հասարակական կազմակերպությունը Counterpart International-ի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ։ Ծրագրին մասնակցության հայտ է ներկայացրել մոտ 100 աշակերտ, Արդյունքում ընտրվել են նրանք, ովքեր կարողացել են հաղթահար շարադրության փուլը։ Մենք հանձնարարել ենք գրել շարադրություն ինչ կանեի, եթե ես լինեի մարդու իրավունքի պաշտպանը Հայաստանում թեմայով։ Եվ ընտրել ենք 25 երիտասարդի, 25 մասնակցի, ովքեր մեր կարծիքով ավելի բովանդակային են պատասխանել մեր կողմից դրված տվյալ հարցին։ Մենք ունենք 6 մասնակից Երևանից, մնացած մասնակիցները բոլոր 10 մարզերից, որոշ մարզերից ունեն 2 մասնակից, որոշից 1։ Դասերը դպրոցում անցկացվում են 2 փուլով՝ առավոտյան 10-ից մինչև 12-ը և երեկոյան 4-ից մինչև ժամը 6-ը, ինչպես նաև մոտ 1 ժամ հատկացվում է օրվա անցածն ամփոփելուն և ամրապնդելուն։ Վարում են մեր կազմակերպության մասնագետները, մարդիկ, ովքեր տվյալ ոլորտում մեծ աշխատանքի փորձ ունեն և մեր կարծիքով և մարդու իրավունքի կրթության և ժողովրդավարական կրթության քաղաքացիական կրթության լավագույն մասնագետներն են մեր երկրում։ Աշակերտներն ամառային դպրոցի շրջանակներում հնարավորություն են ունենում հանդիպել նաև այնպիսի մարդկանց, ովքեր իրենց աշխատանքով և գործունեությամբ օրինակ են հանրության համար։ Ամենակարևոր ես այստեղ եմ գտնվում ոչ միայն պաշտպանելու իմ իրավունքները այս կազմակերպության միջոցով, այլ նաև առաջնորդելու և ուղեկցելու իմ հասակակիցներին, որպեսզի նրանք ևս իմանան իրենց իրավունքները։ Շատ հետաքրքիր օրակարգ է մշակված, հետաքրքիր հանդիպումներ տարբեր նշանավոր գործիչների հետ, կոնֆերանսներ, միջոցառումներ մշակութային, ինչու ոչ նաև այցեր տեսարժան վայրեր։ Մասնակիցներից շատերը տպավորվել են հատկապես Անահիտ Բախշյանի հետ հանդիպումից։ Վերջինս գրեթե 2 ժամ տևած հանդիպման ժամանակ խոսել է կյանքում ճիշտ ընտրություն կատարելու և առաջնորդության կարևորության մասին։ Աշակերտները ոգևորված են պատմում ամառային դպրոցում իրենց անցկացրած օրերի և ստացած գիտելիքների մասին։ Արշակ Խուդավերդյանն ամառային դպրոցին մասնակցելու է եկել Իջևանից, ծրագրի մասին տեղեկացել համացանցից և որոշել անպայման մասնակցել։ Նա համոզված է, դասընթացի ավարտին ստացած գիտելիքները հնարավորություն կտան իրեն պաշտպանել սեփական իրավունքները։ Եթե յուրաքանչյուր կարողանանք կիրառել մեր գիտելիքները իրականում, կարծում եմ, որ մոտ ապագայում Հայաստան Հանրապետությունում կստեղծվի իսկական քաղաքացիական հասարակություն և ժողովրդավարական երկիր կդառնանք։ Ամառային դպրոցի վերաբերյալ Արշակ Խուդավերդյանի բոլոր սպասումներն իրականացել են, նա ուրախ է, որ ծրագիրն ունի շարունակական բնույթ։ Երբ որ մենք յուրաքանչյուրը ստանում ենք գիտելիքներ, մենք այդ գիտելիքները պետք է կիրառենք յուրաքանչյուրս մեր համայնքում և պետք է մոնիթորինգ անցկացնենք։ յուրաքանչյուրս մեր համայնքում գտնենք մի խնդիր, մի կետ, որտեղ մարդու իրավունքները խախտվել են, և հետազոտություն անցկացնենք, թե ինչ մակարդակով են խախտվել։ Ծրագրի շրջանակներում մասնակիցներին հնարավորություն են ձեռնվել ծանոթանալու նաև ծաղկաձորյան գեղատեսիլ բնության և մշակութային արժեքներին։ Այստեղ մենք ոչ միայն ուսուցում ենք ստանում, այլև անցկացնում ենք շատ հիանալի ժամանակ, տարբեր միջոցառումներ ենք անցկացնում։ Մարդու իրավունքների և առաջնորդության ամառային դպրոցում ազատ ժամանցի և մշակութային միջոցառումների համար պատասխանատու են Նունե Հովանիսյանը։ Ըստ նրա, մշակութային միջոցառումները հենց այն հենակետն են, որոնք նպաստում են միջանձնային հարաբերությունների ճիշտ կառուցմանը։ Կազմակերպում ենք խաղեր, որոնք ունեն հոգեբանական առանձնահատկություններ, որը թույլ կտա տարբեր մարզերից և տարբեր հոգեբանական և կամային հատկություններով երեխաներին համատեղել իրենց հետաքրքրությունները։ Սպորտային խաղեր ենք կազմակերպում՝ շախմատ, նարդի, բասկետբոլ, վոլեյբոլ, որում երեխաները ըստ նախասիրությունների միմյանց հետ խաղում են։ Կազմակերպած միջոցառումների շրջանակում ծրագրի մասնակիցներն այցելել են Օրբելիների թանգարան, արշավ են կազմակերպել մոտակա անտառներից մեկը, ինչպես նաև արշավային տարբերակով քայլել Քեչարիսի վանական համալիր։ Մարդու իրավունքների և առաջնորդության ամառային դպրոցի մասնակիցներից Փարանձե Միքայելյանը տպավորված է կազմակերպած դասընթացներով և հրավիրված հյուրերից ստացած գիտելիքներով։ Հետաքրքիր, բովանդակալից, հագեցած ուսուցողական ամառային դպրոցը։ Տաթև Գևորքյանը Լոռու մարզից է եկել մասնակցելու ամառային դպրոցին, նա ոչ միայն գիտելիքներ է ստացել մարդու իրավունքների մասին, այլ նաև ձեռք է բերել նոր ընկերներ։ Ծրագրի մասին իմացել եմ դպրոցից ու ցանկացել եմ ներկայացնել իմ շարադրությունը, մասնակցել ծրագրին, ստանալ գիտելիքներ, որպեսզի ավելի զարգանան իմ առաջնորդական հմտությունները։ Ակնկալիքներ՝ ստանալ առավելագույն գիտելիքը, ինչքան կարողանամ, այնքան ստանամ, ու բացի գիտելիքը կա նաև շրջապատ հավաքել, ամեն մարզում ունենաս քո ծանոթը, քո կապերը, որպեսզի հետագայում իմանաս ում դիմես, ում վստահես, ընկերներ ունենաս,
որոնք քեզ կարող են օգնել տարբեր ծրագրերի կազմման համար։ Ժողովրդավարական կրթություն հայկական կենտրոն ՍԻՎԻՏԱՍ հասարակական կազմակերպության խորհրդի անդամ Աշոտ Եղիազարյանը մարդու իրավունքների եւ առաջնորդության ամառային դպրոցում պատասխանատու է մարդու իրավունքներին վերաբերող դասընթացների համար։ Առաջին դասի ընթացքում անդրադարձել ենք մարդու իրավունքներ հասկացությանը, դրա ծագումը պատմական արմատներին։ Շատ հագեցած է մեր օրը, սովորում ենք բազմաթիվ նոր բաներ ու արդեն հասցրել ենք ձեռք բերել շատ լավ ընկերներ, որոնց հետ հուսով եմ, որ կապը հետագայում ևս կպահպանվի։ Մասնակիցները վստահ են, որ այս ծրագրից հետո նոր գիտելիքներով զինված կվերադառնան տուն եւ անպայման ստացած փորձը կփոխանցեն իրենց ընկերներին, ովքեր ծրագրին մասնակցելու հնարավորություն չեն ունեցել։ Սովորում ենք նոր գիտելիքներ, ընկերների մտքերն են հետաքրքիր եւ հետագայում դրանք մեզ կօգնեն նաեւ կյանքում ինչ որ հաջողությունների հասնել։ Ֆլեքս ծրագրի շրջանավարտ Թամարա Հարությունյանը Կոտայքի մարզից է։ Նրա խոսքերով ինքը միշտ երազել է աշխատել ՄԱԿ-ի գրասենյակում եւ քանի որ այս ծրագիրը հենց մարդու իրավունքների մասին էր, որոշեց ընձեռված հնարավորությունը բաց չթողնել։ Երբ որ պատասխանն եկավ, որ ես անցել եմ, շատ ուրախացել էի, որ ունեմ նման հնարավորություն գալ ու ավելի ամրապնդել առաջնորդի մասին գիտելիքները եւ մարդու իրավունքների մասին, քանի որ մենք ենք սերունդը, հենց մենք ենք հետո մեր երկիրը պահելու, դրա համար շատ կարևոր էր նմանատիպ ծրագրերի մասնակցելու, ինչքան հնարավոր է ակտիվ ինֆորմացիան իմանալը։ Թամարայի ակնկալիքներն ամառային դպրոցից ստացած գիտելիքները ճիշտ օգտագործելն է։ Օժենի Ավետիսյանը համակարծիք է Թամարայի հետ։ Ես շատ ինքներ եմ ձեռք բերել, շատ ուրախ եմ դրա համար, սովորեցի թե ինչպես կարելի լավ առաջնորդ լինել, ինչպես պետք է ընկերանալ մարդկանց հետ, ինչպես նաև սովորեցի, որ բոլոր մարդիկ ունեն իրավունքներ եւ իրավունքները չի կարելի ոտնահարել։ Իրավունքների պաշտպանության հարցում 15-ամյա Դավիթ Աբրահամյանը եւս շատ գիտելիքներ է ստացել։ Մարդու իրավունքներ եւ առաջնորդության դպրոցում ես ստացա բազմաթիվ գիտելիքներ։ Ես սովորեցի առաջին հերթին, թե ինչպես յուրաքանչյուր մարդ անհատ պետք է իր իրավունքները կարողանա պաշտպանել։ Ամառային դպրոցն ավարտվեց, կավարտվեն նաև ամառային արձակուրդները։ Ծրագրի մասնակիցները մարդու իրավունքների պաշտպանության հարցում փոքրինչ գիտելիքներ ստացած կվերադառնան դպրոց։ Գուցե իրենց համար ապագայի ծրագիր կազմած, ինչ են անելու, եթե մի օր իրենց վստահվի մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը Հայաստանում։ Ես ունչերա արտասուքով լեմ։